Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, եթերում արձագանք հեռուստաընկերությունն է և մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Լեմկինի ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը կոչ է արել միջազգային հանրությանը անհրաժեշտ քայլեր ձեռնարկել բոլոր հայ ռազմագերիների ազատ արձակման համար։ Լեմկինի ցեղասպանությունների կանխարգելման ինստիտուտը խստորեն դատապարտում է Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության հայ պաշտոնյաների և խաղաղ բնակիչների ապօրինի ազատազրկումը։ Նրանք կոչ են անում միջազգային հանրությանը անհրաժեշտ քայլեր ձեռնարկել բոլոր հայ ռազմագերիների անվտանգ վերադարձը Ադրբեջանից ապահովելու համար, ասվում է հայտարարության մեջ։ Նյու Յորք Մետրոպոլիտեն շրջանի արձագանք հեռուստաընկերությունը նոր վեբսայթ ունի։ Հաճախելով արձագանք tv.com կայքը կարող եք տեսնել մեր հաղորդումները աշխարի տարբեր անկյուններից, լինի դա բջջային հեռախոսով թե համակարգիչով։ Կարող եք դիտել մեր հաղորդումները, ստանալ տարբեր տեղեկություններ և նորություններ։ Միևնույն ժամանակ կարող եք տեղադրել ձեր գովազդը կամ կլիպի տեսքով կամ ուղակի բիզնես քարտը։ Քանզի ամեն շաբաթ հաղորդումները ուղարկվում են հազարավոր մարդկանց։ Արձագանքի հաղորդումները կարելի է փնտրել նաև YouTube-ով, Facebook-ով, Instagram-ով։ Արձագանքը աշխատում է ձեզ համար։ Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության դեսպան Սերգեյ Կոպերկինը հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղ հայերի վերադարձի հարցը կարևոր է նաև Ռուսաստանի համար։ Ըստ նրա, հայերը պետք է ապրեն իրենց պատմական հայրենիքում՝ Ղարաբաղում։ Դրանով է պայմանավորված այնտեղ ռուս խաղապահների ներկայությունը։ Կոպերկինը հավելել է, որ Ղարաբաղի այն հայերը, որոնք ցանկանում են վերադառնալ, ունեն դրա իրավունքը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի արդարության և զարգացման կուսակցությունը վերջին 20 տարում առաջին անգամ պարտվել է ընդդիմությանը մարտի 31-ին տեղի ունեցած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում։ Քվեների հաշվարկից հետո Քեմալական ժողովրդի հանրապետական կուսակցությունը խոշոր քաղաքներում ստացել է ձայների մեծամասնությունը, հատկապես Ստամբուլում, Անկարայում և Իզմիրում, հայտնում է Էրմենի Հաբերը։ Ստամբուլի քաղաքապետի թեկնածու Էքրեմ Իմամոգլուն ստացել է ձայների 52%-ը։ Անկարայի քաղաքապետի թեկնածու Մանսուր Յավաշը ավելի քան 60%-ը, Իզմիրի քաղաքապետի թեկնածու Ջեմիլ Թուգայը 49%-ը։ Նշենք, որ այս ընտրությունների արդյունքը Էրդողանին կարող է լուրջ խնդիրների առաջ կանգնեցնել։ Արձագանք հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են արձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ Ամեն երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը հայկական երաժշտությամբ երկու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով և ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել արձագանք հեռուստաընկերություն։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը արձագանքի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Ստամբուլում կայացած հանրահավաքում անդրադառնալով գազայում ստեղծված վիճակին ասել է, որ երկիրը նույնքան հաջող կհանձնի քննությունը գազայում, որքան Ղարաբաղում, Սիրիայում և Սոմալիում։ Նա նաև ասել է, որ Թուրքիան պայքարելու է Պաղեստինի անկախ պետության ստեղծման համար 1967 թվականի սահմաններով և մայրաքաղաքով Արևելյան Երուսաղեմում, այնպես ինչպես պայքարեց Ղարաբաղի վերադարձով Ադրբեջանին, հայտնում է Անադոլու գործակալությունը։ Է
AM Video Photo ընկերությունը, որն ունի 25 տարվա փորձառություն, նկարհանում է հարսանյաց ծննդյան մկրտության եւ այլ տոնակատարություններ՝ վիդեո եւ ֆոտո։ Վերջին 2 տարում AM Video Photo-ն համարվել է Միացյալ Նահանգների լավագույններից։ Այցելելով մեր նոր կայքը կարող եք ծանոթանալ աշխատանքներին նկարահանված սինեմատոգրաֆի ոճով, գործածված դրոններ եւ այլ տեսակի հնարքներ։ Այցելեք www.amvideophoto.com կայքը եւ օգտվեք մասնավոր զեղչերից։ Պաղեստինի նոր կառավարության կազմում մեր հայրենակցուի Վարսեն Աղաբեկյանը նշանակվել է արտաքին գործերի եւ արտագաղթի հարցերով պետնախարար, հայտնում է Վաֆան։ Պաղեստինի ղեկավար Մամուդ Աբասը վստահություն է հայտնել երկրի նոր կառավարությանը, որը իր պարտականությունները ստանձնեց մարտի 31-ին։ Կառավարության կազմում 23 նախարար կա։ Կառավարության քաղաքական ուղղվածությունը հիմնված է Պաղեստինի ազատագրման կազմակերպության քաղաքականության, նրա միջազգային պարտավորությունների վրա։ Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մեր հաղորդումը։ Մարտի 31-ին Արձագանք հեռուստաընկերությունը գտնվում էր Թանֆլայի Սուրբ Թոմաս հայկական եկեղեցում Քրիստոսի հրաշափառ հարության Կիրակնորյա պատարագի առիթով։ Ձեզ ենք ներկայացնում մեր պատրաստած հաղորդումը այդ մասին։ Աշխարի բոլոր հատվածներում աշխարհասփյուռ հայությունը եւ ամբողջ քրիստոնյա աշխարհը այս վերջին շաբաթների ընթացքում անհամբեր սպասում էր Քրիստոսի հարության տոնին։ Անկախ տեղակայությունից բոլոր հայերը միասնաբար պատրաստվում էին դիմավորելու Սուրբ Զատիկը, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը։ Քրիստոսի հարության գաղափարը մեր հավատքի անկյունասյուներից է, մի լույսի փարոս, որը լուսավորում է յուրաքանչյուր հայի կյանքի նույնիսկ ամենամութ անկյունները։ Դա նորոգության, փրկության խորհրդանիշ է, որով վերաիմաստավորվում է յուրաքանչյուրիս կյանքը։ Մարտի 31-ին Թանֆլայ Սուրբ Թովմաս հայկական եկեղեցում հոց բազմություն էր հավաքվել։ Եկեղեցու նվիրալները եկել էին մասնակցելու Քրիստոսի հարության Կիրակնորյա պատարագին, որի պատարագիչն էր Տեր Բաբկեն Ծայրագույն Վարդապետ Անուշյանը, որը անձնվեր ծառայում է հայությանը արդեն շուրջ 33 տարի։ Շատ կարևոր գործ է կատարում Տեր Բաբկեն Ծայրագույն Վարդապետ Անուշյանը, տարածում է Աստծո խոսքը, որով դաստիարակվում է երիտասարդ սերունդը, եւ այս ամենը դառնում է հիմք հայապահպանության համար։ Առանձին շնորհակալության եւ ուշադրության է արժանի Տեր Բաբկեն Ծայրագույն Վարդապետ Անուշյանի կազմակերպչական աշխատանքը։ 2017 թվականից մինչև օրս իր շնորհիվ եկեղեցին ստացել եւ ստանում է բազմաթիվ նվիրատվություններ։ Եկեղեցին ամեն տարի գեղեցկանում եւ բարելավվում է։ Այս տարի էլ հանգանակությունների շնորհիվ եկեղեցում տեղադրվեցին երկկողմանի էկրաններ, որոնց միջոցով Աստծո խոսքը անգլերեն եւ հայերեն լեզուներով հասանելի է հայության համար։ Ամբողջ պատարագը եւ յուրաքանչյուր բառ կարելի էր ընթերցել դահլիճի յուրաքանչյուր մասից։ Այս ամենը հնարավոր դարձավ բարերարների շնորհիվ, որոնց իր խոսքում մանրամասն անդրադարձավ հայր Սուրբը։ Today is an historic day, a seminal day for our St. Thomas family, a day of twin victories. The first victory is Christ's triumphant and magnificent resurrection, Christ trampling upon death through his death and resurrection. Christ resurrected so that all who have died would resurrect on his second and final coming, when he will come to judge the world. The second victory that we are celebrating is closed caption programming of the Holy Badarak in modern Armenian and English,
together at the same time. Our objective is to make the Holy Badarak Divine Liturgy accessible to our English-speaking faithful as well as our Armenian-speaking faithful who do not know classical Armenian. It is well thought and systematically planned to attain a particular objective. And our objective is to spread the word of Christ. Our objective is to rekindle the unconditional faith in Christ in its most fervent and vibrant way. In the Gospel of Saint Matthew, Christ, our Lord and God, commanded his 11 apostles, saying, "Go, therefore, to the four corners of the world, make disciples of all nations, baptizing them in the name of the Father and of the Son and of the Holy Spirit, and teaching them everything I have taught you, and obeying everything that I have commanded you." Attaining faith in God, in Christ, is the most prized possession, most expensive treasure in life. When it is found, it will give the person his purpose in life. When the treasure of faith is found by a person, it will give him security in life. When the treasure of faith is found, confusion in life will disappear. Evil will have no lasting effect on him. Darkness will change into light, fear will dissipate, and courage and prudence will prevail. Sadness will be replaced by joy. There are things that faith in Christ do to a person. These are the things that faith in Christ do to a person. When this can be achieved, and this can be achieved, attained by learning about Christ, faith comes through knowledge of Christ. The more you learn about God, the more your faith will grow and strengthen. Closed caption programming of the Holy Badarak will teach you what worshiping God means, because you will understand the words in your own language. Holy Badarak is the progeny of the faith of the believer. It belongs to the believer. It is the expression of the believer's love, gratefulness, and the believer's confession of faith in Christ. Once Holy Badarak is understood, the mystery of darkness will disappear, and faith in Christ, with all its powerful light, will illuminate your soul and mind.
Armenian speaking and English speaking faithful have always been the center of our concern for outreach. And that is why we at St. Thomas have introduced closed captioned programming of the Holy Badarak today. This has been achieved through generous donations from Mr. and Mrs. Saro and Hilda Hartunyan, Mr. and Mrs. Gregory and Marianne Saraidarian, and Richard Saraidarian family. It was a very expensive project. I am indebted to our benefactors, Mr. and Mrs. Saro and Hilda Hartunyan, Mr. and Mrs. Gregory and Marianne Saraidarian, and the Richard Saraidarian family, who made my dream come true. It was a dream that started 30 years ago. I had several extensive and extended meetings at the United Nations, the New York Metropolitan Opera, and closed captioned companies. The money that companies wanted to charge was outrageously high, since today's technology did not exist. And because of that, I stopped pursuing my dream actively and put it on a back burner. About 4 months ago, Dr. and Mrs. Levon and Annie Chapan approached me and told me that they visited a church in California where they saw the English version of the Holy Badarak being offered to the faithful through closed captioned programming. I immediately decided to install it in our church, adding modern Armenian to the English version as well, because Armenian speaking faithful do not understand classical Armenian. I got in touch with the pastor of St. James Armenian Apostolic Church in Los Angeles, California. His name is Der Harutyun Tachejian, who was very cooperative and immediately sent me the software in English. Afterwards, the real work started. Mrs. Annie Chapan, for 3 long months, typed the modern Armenian and English version of the Holy Badarak onto slides, and trial runs started. That was an arduous task that she worked on for 3 months. I would also like to thank our IT specialist, Rafi Minasyan, for his guidance. Here, I should also emphasize the fact that I did not translate the Holy Badarak into modern Armenian. It had been translated by a very intelligent, highly educated, Reverend Father Arsen Torosyan. Arsen Torosyan, of thrice blessed memory, in
33. However, since then, Father Arsen Torosyan's translation of the Holy Badarak into modern Armenian was buried in obscurity, as is always the case regarding anything of value. I unearthed it, the translation, by accident 25 years ago and kept it. How I discovered the book by accident, I will not divulge that information at this time. And today, during Holy Badarak, I prayed for the soul of Father Arsen Torosyan of thrice blessed memory for his priceless work. He was a foresighted, truly faithful, spiritual soldier of Christ who literally desired to bring glory to the name of Christ through his visionary, wise, perceptive, and insightful translation of classical Armenian divine liturgy into modern Armenian. Keep the name of Reverend Father Arsen Torosyan in your prayers and say a Heilmer for his soul. In life, in order to demand, first you have to give. If the church demands faith, first the church should spread the faith. That is what we have been doing today by introducing closed caption programming in two languages at the same time. The Holy Badarak is the purest and most complete form of corporate worshiping of God, which is a must. The entire Holy Badarak is based upon the Holy Bible. We have been celebrating the same Holy Badarak that first generation Christians were celebrating every Sunday in the upper room in Jerusalem. These were the people who saw the miracles of Christ, who spoke and ate with, touched and listened to Christ, who witnessed the crucifixion and triumphant and magnificent resurrection of Christ. We are offering the Holy Badarak in its simplest way through closed caption programming to draw people to God. What Mr. and Mrs. Saro and Hilda Hartunyan, Mr. and Mrs. Gregory and Marianne Saraydaryan, and the Richard Saraydaryan family did for St. Thomas is something for which future generations of St. Thomas will bless them. They opened vast, illuminated, lush, lively, spiritual meadows before us. What the benefactors did for us is for our inner world to promote inner healing and comfort with outward implications and increase our faith in Christ through knowledge and understanding. It will have lasting and life-changing effects on the St. Thomas family if we approach it without reservations, yearning for God, and eager to obtain knowledge regarding our Lord
and God, Jesus the Christ, the benefactors, did it, donated the money to bring glory to the name of Christ, to bring glory to the name of St. Thomas the Apostle. We want every Armenian church in the United States and all over the world to start offering closed caption programming in modern Armenian and vernacular. We at St. Thomas are ready to extend a helping hand to any Armenian church here in the United States or in any other country to make this possible. Do not forget that when you participate in the Holy Badarak, you are also joined by the angels and the members of the victorious church. We have prepared the banquet for you. It is your turn to come and join the banquet and celebrate by worshiping God together as one body, as one family, without discrimination, in Christian spirit and in humility. The banquet is ready, waiting for you. Come to church. Tanıflay Sürp Tovmas Haykakan Yekeğetsin բարգավաճում է իշնորհիվ հանգանակությունների և իհարկե իր հոգևոր առաջնորդ Տեր Բաբկեն Ծայրագույն Վարդապետ Անուշյանի անձնվեր աշխատանքի, որը իր նախաձեռնությամբ ստեղծում է ավելի հարմարավետ պայմաններ եկեղեցի այցելողների համար։ Դրանով իսկ ամրապնդվում է ամերիկահայությունը և հայապահպանումը մայր հայրենիքից դուրս։ Քրիստոսի հարության հուզախառն պատարագից յուրաքանչյուր անհատ կարծես վերափոխվում է։ Աստծո խոսքից իմաստավորված գտնում է իր ինքնությունը։ Թող Սուրբ Զատիկի խորհուրդը իր տունը գտնի յուրաքանչյուրի սրտի մեջ։ Թող այդ խորհրդով վերակենդանանանք որպես ազգ և վերագտնենք ճանապարհը դեպի իմաստություն, որն էլ ճանապարհն է դեպի Աստված։ Քրիստոս հարյավ իմեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է ներկայացնում իր բազմապիսի ծառայությունները՝ պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող է գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքին կից գործող այն վիդեո ֆոտոստուդիոն նկարահանում է հարսանյաս ծննդյան, մկրտության և այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո և ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ և ձեր հարազատներին, այնպես որ հիշեք, արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ։ Իսկ այցելելով www.amvideophoto.com կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը, ամբողջական հաղորդումը կարող եք դիտել www.arzegangtv.com կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։